Բժիշկ Գյորգի Չալտիկյանը Fulbright գիտական ծրագրի մասին իմացել է գործընկերներից 2009 թվականին, որոշել է փորձել սեփական ուժերը, կազմելով գիտական հետազոտության նախագիծ, դիմել է հանձնաժողովին Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնելու և Fulbright ծրագրին մասնակցելու համար։ Գիտական ուսումնասիրության համար ընտրել է ստամոքս կերակրափողային ռեֆլյուքս հիվանդությունը, որն ուղեկցվում է ստամոքսի այրոցով։ ԱՄՆ University of Southern California, հարավային Կալիֆոռնիայի համալսարան, որը գտնվում է Լոս Անջելեսում, Կալիֆոռնիա, եւ այնտեղ աշխատում է, նո առ այսօր աշխատում է, բայց արդեն իհարկե որպես emeritus professor, այսինքն արդեն կլինիկական աշխատանք չի կատարում, նա փոքր տարիքով է, տարեց է, professor Tom DeMister, որը առանց չափազանցնելու կարելի ասել այդ հիվանդությունների, այդ կոնկրետ ռեֆլուքս հիվանդության եւ ոչ միայն, այլ առհասարակ կերակրափողի հիվանդությունների եւ կերակրափողի վիրահատությունների այդ ոլորտի հիմնադիրներից մեկն է։ Այսինքն սա այն մասնագետն է, որը սկսել էր ուսումնասիրել նման հիվանդությունները եւ նրանց ժամանակ կիրառվող վիրահատությունները եւ այլ բուժման եղանակները դերևս 60-ական թվականներին։ Ըստ նրա, հատկապես բժշկության ոլորտում հնարավոր չէ դառնալ լավ մասնագետ առանց այլ երկրների բժշկագիտական համակարգերին ծանոթանալու։ Մարդ չափազանցնելու ասել, որ իմ այն գիտելիքների եւ փորձի ողջ ուրեմն, որը ես կիրառում եմ այսօր, նաեւ որպես մասնագետ, որպես բժիշկ, ու առնվազն կեսը, եթե ոչ ավելին, գալիս է իհարկե նման գործողումներից եւ արտերկրում տեսնելուց, աշխատելուց իման։ Մասնագետը ծրագրի շրջանակներում նախ ճանաչել է ռեֆլյուքս հիվանդության բուժման մեթոդներին, ուսումնասիրել հիվանդության հետազոտման այն եղանակները, որոնք Հայաստանում գրեթե չեն կիրառվում։ Վերադառնալուց հետո իհարկե մենք որոշակի քայլեր ձեռնարկել ենք, որպեսզի նման հետազոտություններ փորձենք Հայաստանում ներդրել։ Առայժմ դա չեմ կարող ասել, որ մեզ լիարժեք հաջողվել է, որովհետև այնտեղ էլի կան համապատասխան դժվարություններ, հա, կապված է որոշակի սարքավորումների հետ։ Բժշկի վստահեցմամբ Միացյալ Նահանգներում անցկացրած 10 ամիսների ընթացքում կերակրափողային հիվանդությունների մասին ձեռք է բերել այնպիսի գիտելիքներ, որոնց չէր կարող տիրապետել առանց Fulbright ծրագրին մասնակցելու, հենց սա էլ համարում է ամենակարևոր ձեռքբերումը։ Օրինակ ռենտգեն հետազոտությունը, որը այստեղ Հայաստանում իհարկե կատարվում է, մարսողական տրակտի ռենտգեն հետազոտությունը տարիներ շարունակ կատարվում է, բայց այդ հիվանդության ժամանակ իրենց մոտ, հա, իրենց թիմի կողմից մշակված այդ ռենտգեն հետազոտության պրոտոկոլը, այսինքն ինչպես դա անհրաժեշտ է անել, ինչպես մեկնաբանել, միայն դա մի առանձին ոնց որ մեծ մաս էր այդ գիտելիքների այդ ուսման։ Հայրենիք վերադառնալուց հետո 2013 թվականին մասնակցել է ԱՄՆ Շրջանավարտների ասոցիացիայի կողմից կազմակերպած Fulbright ծրագրի 20-ամյակին նվիրված գիտաժողովին, ներկայացնելով կերակրափողային հիվանդությունների հետազոտման եւ դրանց բուժման մեթոդները։ Կարևոր է ոչ միայն բժիշկների, մասնագետների հետ կիսվելը, այլ նաեւ հասարակության իրազեկելն է, որպեսզի հասարակությունը ծանոթանա, իմանա, որ ինչ խնդիր է դա, ինչ հետևանքներ կարող ունենալ, որոնք են նրա բուժման մոտեցումները։ Գյորգի Չալտիկյանը Միացյալ Նահանգներից վերադառնալուց հետո հիմնադրել է նաև Տելեբժշկության Հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությունը, որի նպատակն է Հայաստանում զարգացնել հեռաբժշկությունը։ Սա թույլ է տալիս հիվանդներին, լինելով օրինակ Հայաստանում, հա, ստանալ բժշկական խորհրդատվություն, երբեմն նույնիսկ բուժօգնություն մասնագետների կողմից, որոնք գտնվում են Հայաստանից դուրս։ Օրինակ այն մարդիկ, որոնք գտնվում են մարզերում, այդ այսպիսի ժամանակակից տեխնոլոգիաների շնորհիվ կարող են հնարավորություն ստանալ Երևանում գտնվող մասնագետի հետ կապ հաստատել, հա, եւ իր հետ խորհրդակցել հիվանդության վերաբերյալ։ Բժշկության այս տեսակի հիմնական նպատակն է կապ հաստատել արտասահմանյան այն առաջատար մասնագետների հետ, որոնք կարող են օգնել այս կամ այն հիվանդության բուժման գործընթացին։ Այն հնարավորություն են ձեռում կատարել նաեւ օնլայն վիրահատություններ։ Մենք որոշ քայլեր են գործարկել եւ այդ ուղղությամբ աշխատանքներ են կատարում եւ փորձում ենք այնպիսի տեխնիկական պայմաններ ստեղծել, որպեսզի Հայաստանում էլ առաջիկայում հնարավոր լինի
որ վիրաբույժը Հայաստանում, հա, վիրահատություն կատարելիս, միաժամանակ իր վիրահատության ընթացքին հետևի իր գործընկերը, մասնակցի ոնց որ, հա, ոչ թե գործողություն կատարի, այլ տեսնի վիրահատությունը, գտնվելով օրինակ այլ երկրում կամ նույնիսկ այլ մայրցամաքում։ Ծրագիրը շատ մեծ նշանակություն ունի մարդու աշխարհայացքի ձևավորման եւ զարգացման հարցում, վստահ է Գյորգի Չալտիկյանը, Fulbright-ի օգնությամբ կանալ ոչ միայն մասնագիտորեն, այլ նաեւ անձնապես։